Լաբիրինթոս խորագրով ցուցահանդեսը ցուցադրական մեծ և ստեղծարար հարթակների է վերածել Հովհաննես Շարամբեյանի անվան ժողովրդական արվեստների թանգարանի գրեթե բոլոր սրահները՝ ներկայացնելով Գրելապ Տավուշի և Կոտայքի կենտրոնների հավաքական փորձը որպես հաջողության ինքնօրինակ պատմություն։ Ցուցահանդեսում ներկայացված են Գրելապ կենտրոնների վերջին 3 տարվա գործունեության արդյունքները՝ զարդարվեստի նմուշներից մինչև խեցեգործություն և նորաձևության հավաքածուներ։ Նախագծի նպատակն է նպաստել մարզերում ստեղծարար ներուժի և գործնական հմտությունների զարգացմանը։ Միայն 3 տարում տարբեր ծրագրերով ավելի քան 550 կին վերապատրաստման դասընթացներ են անցել՝ սկսած կարի տեխնոլոգիաներից մինչև ձեռագործ աշխատանքների, զարդերի, կավագործության հմտություններ։ Ստեղծել ենք կապեր, փորձել ենք մեր պալատի դիզայներների հետ կապը ապահովել, որպեսզի ինքը լինի ոչ միայն կենտրոնները, ոչ միայն դասընթացների, այլ նաև համագործակցության կետեր լինեն, և կարծում եմ՝ բավականին արդյունքներ լավ ունենք։ Բացի դրանից նաև վերջին տարիներին միացել են մեզ Արցախից տեղահանված մեր կանայք, և փորձել ենք այդ ինտեգրման պրոցեսը նաև իրենց ապահովել։ Ցուցահանդեսն իրականացվել է Գրելապ կենտրոնների ժողովրդական արվեստների թանգարանի նախաձեռնությամբ և Մշակույթի զարգացման հիմնադրամի աջակցությամբ։ Ցուցադրության առաջին սրահը ներկայացնում է անցած ճանապարհի և աշխատանքների լուսանկարչական պատմությունը, որը միայն ֆոտոակնթարթներ չեն, այլ մարդկային ճակատագրեր, վերափոխման ու կատարելագործման պատմություն, փորձություններով, փնտրտուքով և հայտնություններով լեցուն մի ճանապարհ, որը նույն նպատակի շուրջ է համախմբել մարդկանց։ Ձեռք եմ բերել մի շարք մասնագիտական հմտություններ՝ կարի տեխնոլոգիայից սկսած մինչև մոդելավորում։ Գրելաբը մեզ համար այս 3 տարիների ընթացքում եղել է ընտանիքի նման մի անկյուն, տաքուկ անկյուն։ Թանգարանի տարբեր սրահներում Գրելապ կենտրոնների արտադրանքն է՝ կրեատիվ զարդերից մինչև հագուստների հավաքածուները, որոնցում միաձուլվում են ավանդույթն ու նորարարությունը, ազգային զարդանախշերն ու նորաձևության նորույթները։ 3 տարվա ընթացքում մարզային կենտրոնները հասցրել են նաև մասնագիտական դիմագիծ և հասցեականություն ձևավորել։ Մեր ճյուղը, Տավուշի ճյուղը ավելի ձեռագործի և զարդագործության և ֆաշնի աքսեսուարներու վրա է։ Մենք 27 ուղղությունէն ավելի դասընթացքներ ըրած ենք, այդ կարող է ցեմենտով, էպոքսիդով, վերամշակված թուղթ, պլաստիկ, լաթունով, տարբեր և հարկավ soft skill-երով։ Եվ վերջում՝ ապագա ծրագրերն ու նոր նախաձեռնությունները Մշակույթի զարգացման հիմնադրամը, Հայաստանի նորաձևության պալատն ու Ժողովրդական արվեստների թանգարանը ամրագրում են համագործակցության մասին հուշագրով։ Նունե Ալեքսանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։